Բարև ձեզ։ Անմեղ մարդուն չի կարելի վնասել երկրի մեջ։ Աստծո խաչը, Աստծո խաչը պիտի մերժի, եթե անմեղ մարդու վնասենք։ Աստծո ճշմարտությամբ չես վարվի, Աստծո, եթե Աստծո ասածը չլսես։ Աստծո բաժինը մարդ, Աստծո բաժինը մարդ պիտի հասկանա իր կյանքում։ Աստված ա գալիս, հաստատում ընդհանրապես երկու մարդու հակառակությունները։ Երբ որ վեճեր են լինում ու հակառակություններ են լինում, այս կամ այն հարցի շուրջ ընդհանրապես, հա, հա, այդ ժամանակ որպեսզի պարզ լինի, քանի որ այդ երկու կողմերից մեկը սխալ ա, մյուսը ճիշտ ա, բնականաբար։ Երկուսը չեն կարող ճիշտ լինել ու երկուսն էլ չեն կարող սխալ լինել, որովհետև հակառակ են խոսում ու տվյալ որևէ մի հարցի վերաբերյալ։ Ուրեմն այդ ժամանակ գալիս ա, որն ա, ոնց ա պարզ լինում այդ հակառակությունների մեջ, ով ա ճիշտ և ով ա սխալ, այդ պնդումների մեջ սխալի և ճշտի։ Գալիս ա ու հաստատում ա Աստված։ Չնայած որ էն սխալ կողմն էլ ա պնդում իր ասածը ու չգիտես ինչի համոզված ա իր ասածի մեջ։